Գիտեք, որ շաբաթը սկսեց, Նիկոլ Փաշինյանը կառավարական տանը 10 տիրադառների հետ հանդիպել էր, իրենք ինչ-որ փաստաթուղթ են ստորագրել, եկեղեցու վրա հարձակման այսպես քարտեզ են գծել, երեկ Նիկոլ Փաշինյանը գրել էր, որ իրենց առաջին խորհրդի նիստն է տեղի ունեցել, Սուրբ Ծննդյան պատարագի օրը Փաշինյանը, Աննա Հակոբյանը Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում էին, Անուշավան Ժամկոչյանի իրականացված ծիսակարգին էին մասնակցում, նույն ժամանակահատվածում Վեհափառ Հայրապետի օրհնությամբ ու գլխավորությամբ Մայր տաճարում հայրապետական պատարագ էր, որտեղ իրական հավատավոր ժողովուրդը այնտեղ էր։ Խնդրեմ, այս ամենի հետ ձեր տեսակետը, ինչ սպասել առաջիկա օրերին, ինչ կանի Նիկոլ Փաշինյանը և այս, որ իրենք այդ քարտեզ են գծել, խորհրդի նիստ են որոշել, ոնց է ընթացքը լինելու, համեցեք։ Նախ և առաջ մենք պիտի հասկանանք, ինչի համար մի մարդ, որը գիրք է գրել և այդ գրքում բացարձակապես հայտարարել է սատանիստական մտքեր և հակահավատքային և հակաեկեղեցական մտքեր, այսինքն ապացուցել է և ցույց տալով փաստ, որպես փաստ ներկայացնող իրա ձեռքով գրած մի աշխատություն, որտեղ ինքը հավատքը և եկեղեցին խիստ մեկը մյուսին հակասող երևույթ էր, մեկ էլ դառավ հավատացյալ, շենց միանգամից էս հոպ, ինքը դառավ հավատացյալ։ Բազմիցս եմ ասել, որ այս մարդու արարքների մեջ ոչինչ չի լինում պատահական և ոչինչ չի լինում ինքնաբուխ։ Այսինքն սա հստակ դրսից հատուկ ծառայությունների կողմից այս տարածքում որոշակի խնդիրներ և շահագրգռվածություններ ունեցող ուժերի ուղղորդումն է, որը ինքը չի կարա չկատարի և ինքը կատարում է և կատարում է միգուցե և իրա ցանկությունին հակառակը, բայց կատարում է։ Եվ շատ դեպքերում, գիտեք, չէ, սենց դեպքերում, որ դու մի բան իրականում չես ուզում կատարես, բայց ստիպված ես կատարում, կատարում ես ավելի դաժան, ավելի խարդախ, ավելի ստոր, ավելի սրիկա և ավելի վատ, ուրեմն, ճանապարհներով։ Ինչի հանկարծ սա դառավ եկեղեցական, ինչի դրուկ ինքը դարձավ հավատացյալ, հավատքով մարդ, սկսեց մեջբերումներ անել, ուրեմն, Աստվածաշնչից և հարձակվել եկեղեցու վրա, որովհետև ըստ երևույթին կա մի հանգույց իրա կողմից իրականացված քաղաքական տեսանկյունով, որը ներկայացնելու դեպքում կամ հանրությանը տեղեկացնելու դեպքում ինքը կունենա լուրջ խնդիր առնվազն գոնե եկեղեցու կողմից։ Այսինքն այսօր միակ դիմադրության օջախը, միայն պայքարի օղակը, միայն պետության համար մտածող և Հայաստանի Հանրապետության բնակչության անվտանգության մասին մտահոգ կառույցը մնացել է եկեղեցին և բնականաբար այս դիմադրության օջախը ոչնչացնելու, կոտորելու և ջարդելու անհրաժեշտություն կա։ Սա խոսում են ընտրություններից, ես կարծում եմ, որ հարցը մինչև ընտրություն չի հասնի, ամենայն հավանականությամբ ինքը կմտցնի ռազմական դրություն, մինչև ընտրություններին կգնա, ինձ տենց տպավորություն կա իմ մոտ, բայց բոլոր դեպքերում, նույնիսկ այս ընտրություններին, խոսքը ինքը գնում է ընտրությունների, իրականանում են ընտրություններ և այլն, և այլն, եկեղեցու կանգուն լինելը, ուժեղ լինելը և մինչև այս պահը ամեն հատվածում ջախջախիչ պարտություն կրելը եկեղեցուց, իր համար դառնում է բավական խիստ վտանգավոր չափանիշ։ Եվ հետևաբար այս մարդը, այս գերագույն թշնամին, պարտություն ընդունող, հետ նահանջող, զղջացող, այդ տեսակը չի, ինքը հակառակը։ Նման դեպքերում էլ ավելի վրեժխնդիր է դառնում ու պատրաստ է էլ ավելի ստոր քայլերի գնալ, որպեսզի իր նպատակին հասնել։ Մինչև հիմա տենց էլ արել է։ Եվ ոնց կլինի, ասենք, թե այսօր պետությունը կարար հանգիստ իր համար, ասենք թե քաղաքացիները, հա, Հայաստանի ժողովուրդը, բնակչությունը, սփյուռքը մեր, հա, հանգիստ Սուրբ Ծնունդ անցկացնել, եւ այդ Սուրբ Ծնունդին իր մեռելներին, իր կյանքից հեռացվածներին, Աստծուն մեծարելու արարողություններին եւ այլն եւ այլն, ոնց կարելի էր թողնել, որ ժողովուրդը մի քիչ իրան հանգիստ զգա, լավ զգա, պետք էր լարել, լարվածություն առաջացնել, ուրեմն տարաբնույթ սադրանքներով բախումներ ստեղծել, որպեսզի սա էլ փչացնի, հնարավորինս մարդկանց տրամադրությունը գցի։ Նոր տարվա արարողությունը դրան չգնաց, չարեց, որովհետև ինչ որ ինքն էր զբաղված ինչ որ խնդիրներով, բայց ինքը շատ արագ այդ վերադարձավ ինչ որ եսին որ դեղեր եւ սկսեց կազմակերպել կոնկրետ այդ հարձակումները, որից ճիշտն ասած ես շատ վախեցած էի, բայց փառք Աստծո, որ իմ վախերը չիրականացան։ Կազմակերպեց այդ դավաճան տիրադավ, նու եպիսկոպոս ասել է սխալ է, որովհետև իրանք եպիսկոպոս չեն, իրանք հայրենիքի դավաճաններ են, շարքային հայրենիքի դավաճաններ են, որոնց պահ եկավ պետքա դատվեն պետական դավաճանության հոդվածով, պարտադիր, որովհետև հենց այս պահին իրանք փաստացի ունենում են անմիջական մասնակցություն կոնկրետ իշխանական ուրեմն գործառույթների մեջ, քաղաքական գործառույթների մեջ, որոնք իրանցից ներկայացնում են պատժամիջոցներ, դահիճական պատժամիջոցներ։ Հետևաբար ստեղ խոսել դրա մասին, որ իրանք ինչ որ սենց ինչ որ մեծաբառո եկեղեցի նորոգման ինչ որ հարցերով են զբաղվում, միանշանակ ոչ, եւ պարզած ստեղ պետք է հասկանալ, որ Նիկոլին ոչ էլ կաթողիկոսն է հետաքրքիր, իր պայքարը կաթողիկոսի դեմ չի, իր պայքարը եկեղեցին ոչնչացնելու մեջ է, որովհետեւ երեք հիմնական սյուները, որոնցից մեկը եկեղեցին էր, երկուսը ինքը ոչնչացրել է, բառի բուն իմաստով ոչնչացրել է։ Դրա մասին մենք խոսել ենք արդեն, այդ թվում նաև ես ձեր եթերում, հա, երբ որ մենք գիտենք, չէ, որ շատ հայտնի մի հատ բանը Մեծ Բրիտանիայի մի հատուկ ծառայությունների գործակալ հայտարարել էր, որ Հայաստանին ծնկի է եւ հայերին ոչնչացնելու ծնկի բերելու մենակ երեք ուղղություն կա, դա կտրել իրանց լեզվից, եկեղեցուց եւ ավանդական ընտանիքից։ Փաստացին երկուսը լեզվի առումով եւ ավանդական ընտանիքի առումով ինքը ոչ թե բառի բուն իմաստով հասել է հաջողության, բայց ինքը ամեն ձևի դա պղծել է եւ դարձրել է ստորադաս եւ դարձրել է 4-րդական, 10-րդական, այսօր հայերեն լեզուն մարդկանց մի զգալի զանգված համարում է, որ սովորել ամոթ է։ Պետք է սովորել անգլերեն, ֆրանսերեն, սենց բաներ էլի, հայերեն իմանալ ամոթ է։ Այսինքն ես տենց մարդկանց գիտեմ, ճանաչում եմ, լսել եմ, վիճել եմ անգամ իրանց հետ։ Այսինքն նման բան երբեք չի եղել այս երկրում, հա։ Իսկ ավանդական ընտանիքների հետ կապված, երբ որ համատարած քարոզվում է եւ ճանապարհ է տրվում այլասեռություններին, համասեռամոլներին, ուրեմն գոմիկներին, լեսբիանկաներին ու մնացած այլ տեսակի աղբին, բնականաբար է, չէ, որ սա ուղղված է ավանդական ընտանիքը քանդելու դեմ։ Եւ փաստացի այսօր ավանդական ընտանիքի ջատագովները եւ նրանց պաշտպանները փաստացի լռում են։ Սուսուփուս նայում են, հա, իրանց մեջ էդի դժվար է ընկալվում, քննադատում են, փողոցներում սենց շուշուկով խոսում են, որ շատ բարձր չխոսեն, չլսեն, բայց իրական պայքար այդ ամեն ինչի դեմ ոնց որ ժամանակին եղավ, հա, երբ որ տիկնիկային թատրոնի այն գոմիկը Ռուբեն Բաբայանը, այն զիբիլը, այն կեղտը, աղբը, հա, երբ որ այն ժամանակ քոչարականներ, հետո Սերժի ժամանակ սերժականներ, բայց տիկնիկային թատրոնի դահլիճը տրամադրեց, որպեսզի գոմիկները այնտեղ համագումար անցկացնեն, անմիջապես ուրեմն իրանց երթից ու բանից, փառատոնից հետո, որը հենց արդեն փառատոնի ու այդ երթի ժամանակ ազգայնականների կողմից փաստացի ջախջախվեց եւ կասեցվեց, հետո դրանից հետո ինքը դրա երկրորդ փորձը արեց։ Ինքը երկու անգամ փորձել էր մեր մանուկների տիկնիկային թատրոնի դահլիճը տրամադրել գոմիկներին համագումար անցկացնելու համար։ Եվ այդ մարդը այսօր խոսում է բարոյականության մասին Պետրոսի հետ, իր այդ հանդիպման ժամանակ, ինչ որ նրան եթերներ են տալիս այդ թլոշ անասունը, հա, այսօր բանա, իրավունք են վերապահել, որ ինքը բացահայտ խոսա դրա մասին եւ քարոզի ուրեմն այդ տեսակը։ Սա խոսում է նրա մասին, որ այդ երկու ասպարեզում փաստացի լավագույն, վատագույն, չգիտեմ ոնց ներկայացնեմ, հա, լուր լռակյաց ուրեմն համաձայնության եւ հանձնվածությանը հասել առողջ ուրեմն քաղաքացիների զանգվածում եկեղեցում չի կարացել ու հələ դեռ չի կարողանում։ Եվ սա իրան կատաղացնում է, ոնց ասեք, դե ինքը հանձնարարություն ունի եկեղեցին ջարդել եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն եւ ընդհանրապես հային, ուրեմն հեռացնել եկեղեցուց։ Եվ այսօրվա օրով ես այդ շարքերում անձամբ փողոցներում կանգնած եւ հետները վիճած, ուրեմն Եհովայի վկաներ եմ տեսել, որոնք մտել են հայկական եկեղեցի։ Ու այնտեղ խոսում են ինչ որ կաթողիկոսի եւ նորոգման մասին եկեղեցու։ Այսինքն կոնկրետ կանայք են, առնվազն երկուսին դեմքով ճանաչել եմ։ Բայց Փաշինյանը ինքն էր Սուրբ Աննա եկեղեցու բակում ասում, բանը եկեղեցու վերնախավը աղանդավորական, այսպես ասենք, հա, գործունեություն է ծավալում եւ եթե կարելի է, որպեսզի ձեզ չընդհատեմ, այս տեսանյութը շատ կարճ, մի փոքր բարձր կլինի։ Մենք պիտի, գիտեք ինչ, մենք էլ պիտի ընդունենք մեր մեղավորությունը եւ պատասխանատվությունը, որովհետեւ հիմա ըստ էության ստացվում է, որ մենք մի շատ կոպիտ սխալ ենք գործել երկար ժամանակ, մենք մեր եկեղեցուն մենակ ենք թողել հերձվածի հետ, մենք Հիսուս Քրիստոսին իր եկեղեցում մենակ ենք թողել այդ հերձվածի հետ, եւ այսօրվա քայլարշավը նրա մասին է, որ մենք վերադարձել ենք, մենք եկել ենք եւ Եվ այսպես, եւ ներողություն է խնդրում Հիսուս Քրիստոսի մենակ թողնելու համար, խնդրեմ, ինչ ունեք ասելու այս մասով, իր այս ելույթի ու այդ հայտարարության հետ կապված։ Ճիշտ ասած, գիտեք ոնց այն աստիճանի վրդովմունք առաջացնում։ Ես այս մարդուն ընդհանրապես լսել չեմ կարողանում, հենց որ լսում եմ, ամբողջ ներվային համակարգս խառնվում է իրար, այս լաչառ ու ղզիկ ձենը ընդհանրապես չեմ կարող լսեմ, բայց այս ինչ որ ինքը ասում է, սա բացարձակապես հիսունականների եւ հոգեգալստականների խոսույթ է։ Կոնկրետ ձեզ ասում եմ, հիսունականների մեջի հոգեգալստականների խոսույթ է, որոնք ամբողջությամբ Աստվածաշունչը ուրեմն չեն ընդունում եւ Աստվածաշունչի մեջի որոշ հոդվածներն էլ ուրեմն յուրով ձևի մեկնաբանում են եւ ներկայացնում են այլ ուրեմն ձևաչափերով։ Եւ համարում են, որ այսինչ որ ինքը ասեց, չեմ էլ ուզում այս բառերը կրկնեմ, որովհետեւ ես կարծում եմ, որ դրանով Աստծո առաջ մեղք կգործեմ, այս խոսույթով են արտահայտվում։ Խոսել նրա մասին, որ այս մարդը նու եկել է այդ ցիլոյով, հա, կնիկներ կողքը, ասենք թե վեհափառի գլխարկի տեսքով ու վեհափառի ուրեմն այդ նույն գլխարկի վրի խաչով եկել են այդտեղ կանգնել են, ուրեմն խոսում են, որ Աստծուն մենակ են թողել Աստծո առաջ, դու ով ես, որ Աստծուն մենակ թողես, այ դեբիլ։ Այդ քեզ ում տեղը դրիր, այդ ինչ աստիճանի քեզի բարձրացիր, որ մեծացիր, որ որոշիր, որ դու լը կարող Աստվածին մենակ թողես, դու դուռակ չես, Սարա։ Դու вообще պատկերացնում ես ինչ բան է Աստված։ Որ հələ մի հատ էլ դու մենակ, այդ ինքը կարա քեզ մենակ թողի կամ չթողի, կամ թքի վրեդ, կամ քեզի պատժի։ Դու ով ես Աստծուն մենակ չես թողել։ Քեզ ինչի տեղ դրիր, արա։ Կամ քեզի հենց հիմա դու այդ որ խորհուրդը հավաքել ես եւ խորհրդի նիստ ես անցկացրել, դու փաստորեն արդեն դու քեզի կաթողիկոսի տեղ ես դրել, արա։ Դու ես կաթողիկոս ես երկրում, մեր հայկական եկեղեցիում։ Այդ ինչ ճանապարհային քարտ է, այդ ինչ նորոգում, այդ ինչ որ բաների մասին եք խոսում։ Արա ձեզ որտեղ որ եթում եք, ձեզի հայհոյում են։ Այն շարքը, որ զգեստափոխված ուժայիններ, մուսռներ, այն մուսռները, որոնք Թալինում եկեղեցու մուտքը փակում են, իրական օրենքով հաստատված քահանայի մուտքը եկեղեցի արգելելով, պատարագ անցկացնելու համար, այն Թավրոսա, ես իմ ինչ զիբիլ է, այն Թալինի համայնքապետը, որը իրականում իրականացրել է պետական հանցագործություն, հասկանում եք, որ ինքը իրականացրել է մուսարների հետ միասին ապօրինի շենք շինությունների գրավելու ոչ թե փորձ, այլ հանցագործությունը մինչև վերջ իր ավարտին հասցրած մի երևույթ։ Եվ այս մարդու հետ կապված ես հələ չեմ լսել, որ որևէ մի փաստաբան հայտարարություն տարածի եւ դատախազությանը պարտադրի, որ այս գործը քննության առվի։ Սա հանցագործություն է արել։ Սա շենք շինությունների կառավարության շենքը ու եկեղեցու շենքը գրավելը ուժով։ Էդի հավասարազոր բան չի։ Ինձ համար եկեղեցու շենքը ուժով գրավելը շատ ավելի մեծ վտանգ է ու շատ ավելի մեծ հանցագործություն, քան կառավարության շենք գրավելը։ Այս մարդը արդեն իրան ոնց բերել է, հավասարացրել է, մի ժամանակ էլ ասում էր, չէ, Աստված ինքն է, կառավարությունը ինքն է, պետությունը ինքն է, իր ասած բառ